Նայեք Նիկոլյան ռեժիմի վարած քաղաքականությունը, հանձնվողականություն, կզած քաղաքականություն, իսկ ովքեր են Սասնա ծռերը։ Նրանք Հայկի ժառանգորդներն են։ Հայ մարդը Հայկի ժառանգորդն է։ Հայ մարդը բնույթով մարտիկ է, ռազմիկ է։ Նրանք սա են ուզում փորձել ջնջել։ Վաղվա ըմբոսներին են ուզում խեղճացնել։ Դա չի ստացվելու։ Ու մենք այսօր, ովքեր որ դրսում ենք, մեր պարտքն է ցույց տանք հենց դրանով մեր ըմբոստությունը, որ Սասնա ծռերը եղել են, կան եւ շարունակելու են լինել, որովհետեւ նոր ծռեր են ծնվելու, որոնք տեր են կանգնելու մեր իրավունքներին, մեր արժանապատվությանը, մեր ինքնությանը։ Այնպես որ չեք կարող մեզ լռեցնել, ոչ մեկից։ Ես կոչ եմ անում իմ ընկերներին, իմ բարեկամներին, բոլոր իմ հայրենակիցներին, ովքեր որ գիտակցում են այն ինչ որ մեր երկրում կատարվում է, անարդարացի է, եւ այս Նիկոլի վարած քաղաքականությունը ի վերջո մեզ տանելու է պետականազրկման, տեր կանգնենք։ Տեր կանգնենք, հենց սրանով ցույց տանք ռեժիմին, որ չեք կարող մեզ լռեցնել։